սցենարիստ Գրիգորյանն Instagram-ի էջում բավականին ակտիվ է վերջին շրջանում։ Հաճախ է լուսանկարներ եւ տեսանյութեր հրապարակում հետևորդների համար։ Սցենարիստը ժամանակ առ ժամանակ նաեւ հարցո-պատասխան է կազմակերպում, որի ժամանակ հետևորդներից մեկը հարց է ուղղել վերջինիս արտերկիր մեկնելու վերաբերյալ։ Նա նշել է, որ եղել է հնարավորություն, կա հնարավորություն, սակայն երբեք չի մեկնի։ Ավելենք, որ Դիանան միշտ առանձնահատուկ ջերմությամբ է խոսում մայրիկի մասին, ով օգնել է նրան նաև երեխաների խնամքի հարցում։ Երբ մայրս կողքիս է, տիեզերական զգացողություն եմ ապրում, երբ տուն մտնելով առնում եմ մորս և պատճաշի հոտը, գրել էր Դիանան։ Ավելենք, որ տիկին Ալլան ակտիվորեն շփվում է դստեր բոլոր գործընկերների հետ, ովքեր մշտապես սոցցանցի իրենց էջերում հրապարակումներ են անում վերջինիս հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։